քաղաքական մշակույթ, ով ով ալսել դրա մասը, որոնք են գործոնները, որոնք որոշիչ կամիական կամ բովանդակային նշանակություն կունենան ես քաղաքական մշակույթի վրա, ես ամեն ինչից, մի հատ փորձենք հավաքագրել։ Դե երևի արդարադատություն է, յուրաքանչյուր գործում կապ չունի փոքր անձնակազմ, թե ավելի խոշոր, պետք է արդարադատ վարվեն մարդիկ, արդարացի մտածեն, որպեսզի ավելի ճիշտ ու ռեալ արդյունքի հասնեն։ Շատ կարևոր, ուրեմն սոցիալական արդարության գործոնը, չէ, այսինքն ինչքանով է արդարությունը տվյալ հարաբերությունը պաշտպանված, չէ։ Եթե մի փոքր էլ ավելացնենք, ապա ոչ խտրական մոտեցումը, ճիշտ է, եւ մատչելիությունը ըստ էության։ Կրթության գործոնը, հա, որպես ինչ քաղաքական մշակույթի վրա ազդող, դա վերաբերում է միայն քաղաքացին, թե նաեւ, ասենք, թե պաշտոնատար անձանց։ Քաղաքական մշակույթի կարևոր նախապայմաններից մեկն է քաղաքացիների առկայությունը։ Ինչու համար, որովհետեւ հպատակի հետ կայսրի վերաբերումը իր հպատակի հետ քաղաքական մշակույթի մասին չի։ Չի կարող այդտեղ քաղաքական մշակույթ լինել, որտեղ ինքը որոշում է կայացնում, բոլորը ենթարկում են։ Դե թագավորը կամ սուլթանը կամ ցարը կարող է կարծիքը հաշվի առնել կամ կարծիքը հաշվի չառնել։ Ավելին, եթե նույնիսկ որից է մեկի ինչ որ կարծիք արտահայտի, որ գիտես ոնց է ձեր այդ պայծառա հայլությունը, թե դեր պայծառատեսությունը, հա, տեսեք, համ հայլ են ասում, համ ձեր այսինչ որոշումը, այսինչ խնդրի վերաբերյալ հիմնավոր չի, կարող լսի, կարող չլսի։ Այսինքն, սա շատ կարևոր է, որ քաղաքական մշակույթի առաջի նախապայմանը դա քաղաքացի լինելն է։ Իսկ քաղաքացի լինելու համար պետք է իրապես ինքը ունենա բոլոր, չէ, ունի իրավունքները, բայց այդ իրավունքների նկատմամբ պետության վերաբերմունքը, իշխանության վերաբերմունքը դա որոշիչ նշանակություն ունի քաղաքական մշակույթի վրա։ Տոտալիտար կամ բռնապետական կամ ավտորիտար կառավարման ժամանակ, երբ որ կարծիքի արտահայտման ազատությունը, սեփականության իրավունքի ազատությունը, կրթության իրավունքը, ազատ տեղաշարժի իրավունքը, եթե շատ իրավունքներ, եթե սահմանափակվում են, ապա եթե քաղաքական մշակույթի մասին խոսք լինել չի կարող։ Քաղաքական մշակույթը կարող է լինել ինչի վրա, բազմակարծության վրա, չէ, մի կարծիքի վրա քաղաքական մշակույթ չկա, դա մի մարդու կարծիք է, իսկ մշակույթը զարգանում է տարբեր, ուրեմն, կարծիքների, տեսակետների ներկայացման, ամփոփման, դրանց ուրեմն շարունակական թեկուզ բախման վրա։ Քաղաքական մշակույթի վրա շատ իրական նշանակություն ունի ընդհանրապես այս հասկացողությունը, որոշման ժողովրդավարություն։ Ինքը ժողովրդավարությունը, հա, կառավարման ձև է, եւ ինքը քաղաքական մշակույթ, ժողովրդավարական կառավարման ժամանակ քաղաքական մշակույթը նոր հնարավորություն ունի, ուրեմն, զարգանալու։ Ժողովրդավարության դեպքում է, եւ մեկ էլ իրավունքի պաշտպանության դեպքում է, որ քաղաքական մշակույթը ստանում է բովանդակություն։ Որոշումների կայացման մեջ մասնակցությունն է, որ քաղաքական մշակույթը կարողանում է զարգանալ։ Սանք արժեքներ են նաեւ։ Ես ասեցի, խնդիրը վերաբերում է, որտեղ հաշվետու եւ թափանցիկ կառավարումը, այսինքն կոռուպցիայից զերծ կառավարումը։ Կոռուպցիայից զերծ դա նշանակում է հաշվետու եւ թափանցիկ, երբ որ ամեն մի հանրային միջոցի կառավարման կամ դրա տիրապետման կամ դրա կիրառման վերաբերյալ որոշումները հիմնավորված են, հասկանալի են, թափանցիկ են, հա, եւ մարդիկ տեսնում են, թե ինչի համար է այդ գումարները, որը որպես հարկատուներ մենք վճարում ենք, չէ՞, ոչ թե հեպատակներ, ներողություն, այլ հարկատուներ վճարում ենք, որպեսզի գործառույթներ իրականացնեն, լուծեն ընդհանուր խնդիրներ, չէ՞։ Եվ քաղաքական մշակույթի վրա իրապես նաև այդ հարաբերությունների որակն է որոշիչ նշանակություն ունենում։ Հարցեր այսքանի վերաբերյալ։ Ես մի հարց ունեմ ժողովրդավարության հետ կապված։
օրինակ վերջին իրադարձությունները նույն խոսքս վերաբերում է վերջին 2-3 տարվան, հա, երբ որ հեղափոխությունը հա տեղ ունեցավ, բոլոր ուրախ են, որ այսպես ասած մենք գնում ենք դեպի ժողովրդավարություն, հա, հետո մի քան իրադարձություններից հետո հասկանալի դարձավ, որ այդ թույլ կառավարում, չգիտեմ ճիշտ եմ իման ձևակերպում թե ոչ, բոլորը վերագրեցին, որ այդ կապված ժողովրդավարության ոչ ճիշտ իրացման հետ, այսինքն մեզ ժողովրդավարություն պետք չի, հա, ինչ որ ժամանակահատված հետո շատերը նման տեսակետ սկսեցին առաջ վերել։ Ուզում եմ հասկանամ այն ինչը, որ կա մեր երկրում, արդյոք կապ ունի վատ ժողովրդավարության հետ կամ ժողովրդավարություն ասված ինքնին, պետք էր մեզ, թե պետք չէր, որովհետև ինքը իրականում շատ լավ եւ շատ ճիշտ կառավարման էլի մոդելը, բայց արդյոք ինքը իրացման խնդիր ունի, որովհետև մենք Կովկասյան ժողովուրդ ենք, հա, մենք այլ մշակույթ գրող ենք, այսպես ասած, ու շատերը վերակրում են, ոչ չէ, մեզ պետք չի, մեզ բրունց կա պետք, այլ ոչ թե ժողովրդավարություն։ Դուք ինչ կարծիքի եք։ Զարմանալի է, գիտեք ինչ է, բրունցքի տեսակետից մշակույթների տարբերությունը հաշվի չի առնում։ Այսինքն բրունցքը կիրառել է ամենատարբեր մշակույթների դեպքում, տարբերակում չի մտցվում, հա, իսկ ժողովրդավարության դեպքում հենց հիշում են մշակութային առանձնահատկությունները, շատ ուշագրավ է միջալից, ու դա իրապես իր մեջ բան կա, ռացիոնալ հատիկ կա, որովհետև բրունցքի հիման վրա կառավարման համար նշանակություն չունի, թե ում նկատմամբ այդ բրունցքը կիրառվելու, հա, անկախ ազգությունից, անկախ աշխարհագրական տիրույթից, բայց ժողովրդավարության դեպքում շատ դժվար է, քանի որ բրունցքի հասկացողությունը իսպար որպես այդպիսին, որպես կառավարման ձև ու խնդիրների լուծման ձև վերանում է, շատ դժվար է այդ բազմազանության մեջ, հա, ապրելը, շատ դժվար ինչի՞ անում, որովհետև բռնապետական կառավարման ժամանակ արդյունքները արդեն կանխորոշված են, այսինքն դու կարող ես գլուխդ տարբեր պատերով տաս, ունենաս, չգիտեմ, տարբեր պատկերացումներ, տարբեր, բայց ինքը կանխորոշված է եւ այդ կանխորոշումը այդ բրոնզքի տերն է որոշում եւ իր դրված խաղի կանոնները։ Ժողովրդավարության ժամանակ պետք է հստակ լինեն խաղի կանոնները, արդյունքները հստակ չեն, հայտնի չեն, հա, որտեղ պետք է լինի երթևեկության կանոններ ժողովրդավարության համար, բայց դու կհասնես միջև վերջ, թե չէ, դա կախված է քո մեքենայի որակից, կախված է ճանապարհի բանից որակից, կախված է ընդհանրապես նաև քո կարողությունից, թե ինչ կարողանում ես այդ մեքենան վարես եւ կարողանում ես կողմնորոշվել տարածքում։ ժողովրդավարության դժվարությունը դրա մեջ է։ Հիմա Հայաստանի պարագայում մենք 2018 թվականին բոլորը ըստ էության, այս որ հիմա խոսում են դա բանը 2 միլիոն մարդ ամեն առավոտ արթնանալուց մտածում է ինչ-որ բան փոխի, իրապես 2 միլիոն մարդ, եթե ոչ բոլորը, 2018 թվականին խանդավառված էին, որի վերջո այդ իշխանությունից ազատվեցին, չէ՞, բայց արդյոք մի օրվա ընթացքում կամ մեկ տարվա ընթացքում կամ երկու տարվա ընթացքում կարող էր լինել քաղաքական ժողովրդավարական կառավարում, իհարկե ոչ։ Մեղադրել մի բանում մի երևույթի, որը այդտեղ բացակայում է, կամ ինքը շատ դեռ նոր ծնված է, հա, պետք է աչի, շատ անտեղի է, ավելին ինքը դեռևս գոյություն չուներ այդ առումով, ոչ թե գոյություն չի, գործան, տեսեք, ժողովրդավարությունը մեկ ընդմիշտ տրված չի, բռնապետությունը մեկ ընդմիշտ տրվում է, բռնապետը տրվում է, մի անունը կլի Ստալին, կլինի թե Կիմ Չեն Ին կլինի կամ Կիմ, ինքը կա, ինքը, չէ, անձը փոխվում է, բայց սիստեմը այնտեղ փոխելու բանը մենակ անձերն է փոխում, ոնց որ Պալիդյուրը ընդամենը, ժողովրդավարության ժամանակ ինքը անընդհատ կարա հիվանդանալ, ասենք օրինակի համար մենք անկախությունից հետո ժողովրդավարական շատ լուրջ գործընթացներ, հնարավորություններ կար, հետո որը կասեցվեց 20 տարով առնվազն, եւ նահանջը եղավ 94-95 թվականներից, հա,
ժողովրդավարությունը եւ պատերազմը անհամատեղելի են։ Եթե ուզում ես ժողովրդավարական գործընթացը խաթարես կամ նրա, այսինքն ամենաանբարենպատ, ընդհանրապես պատերազմը որևից է զարգացման համար չկար բարենպաստ գործունեության համար։ Այդ թվացյալը, որ ասում են, ենթադրենք նացիստական գերմ, այո, նացիստական գերմանական ժամանակ գիտական, տեխնիկական միտքը բավական շատ դուրս գնաց ռազմական տեխնիկայի, հա, բանի ուղղությամբ, բայց հասարակական զարգացման տեսակետից, հա, տնտեսության զարգացման տեսակետից ինքը չունեցավ, եւ ընդհանրապես ռազմական, սովետ ամենառազմական ասված պետություններից մեկն էր, ասեմ ես, ամենառազմական ասված, չէ՞, վերջնաշու առաջի հերթի էր կամ բան, բայց կառավարումը, քանի որ դրամապետական էր, որտեղ մենք քիչ առաջ խոսում էինք, կարծիքի արտահայտման ազատությունը չկար, հա, ընտրությունը ձևական էր, որ եթե միկուսակցություն էր, ի՞նչ առնչանք միկուսակցությամբ ընտրություն, պատկերացնում եք, չէ՞, ընդհանրապես միկուսակցություն լինի, ոչ թե մնացածը չեն առաջադրում, այլ մնացածը չգոյություն չունեն ազատության։ Դրա համար մենք 18 թվականից հետո ժողովրդավարական գործընթացների սկսման հնարավորություն ունեցանք ու էլ ունենք, բայց հետևողական չեղավ իշխանությունը ժողովրդավարական փոփոխությունների առումով, պարզ եմ ասում, շատ պարզ բան է, դատական, այստեղ խոսվեց արդարադատության մասին, դատական իշխանությունը, դատական համակարգը չբարեփոխվեց, չէ, մենք խոսում ենք քաղաքական մշակույթ ասածը, տեսեք, մենք ինչ փորձուն ենք, սովետի ժամանակվա քաղաքական մշակույթ ասածը չէր կարող լինի, որովհետև մեկ քաղաքապարախոսություն, մեկ կուսակցություն, մրցակցության բացակայություն, հա, շատ կարճ ժամանակ ունեցավ ժողովրդավարություն, հետո եղավ էլի մի կուսակցական կառավարում, 20 տարի մի կուսակցություն ավտոիտար, հա, ոչով կառավարում էր, այսինքն ինչ մեզ համար նախադրյալները ժողովրդավարական զարգացումը նոր-նոր սկսում էր վերականգնվել, եւ այդ պատերազմը իհարկե բավական շատ լուրջ բացասական ազդեցություն ունեցավ, բայց իդեպ օրենքների նորմատիվների հետ կապված, հա, որը շատ կարևոր է, պետք է շատ շուտ փոխել սահմանադրությունը, այս սահմանադրությունը ինքը միակ ուսակցական կառավարման սա, դամասում ենք ասել ենք դեռ 2015 թվականին, չփոխել սահմանադրությունը եւ հավակնություն ունենալ, որ պետությունում կլինեն ժողովրդավարական զարգացում եւ քաղաքական մշակույթը կարա զարգանա, դա ընդհանրապես անհիմնանման մոտեցում է։ 2018-ից հետո մենք բազմից ենք առաջարկում, որ դեր մի քաղաքական գնահատական ավտոիտար կառավարմանը ամբողջ, այսինքն այլևս ինչպիսին չի կարող լինել կառավարումը Հայաստանի Հանրապետությունում, մեկ, երկրորդը ավտոիտար կառավարման ժամանակահատվածում կլինի, դա մեր անկախությունից հետո, թե խորհրդանշան մարդկանց իրավունքներին խախտվել, այդ մարդկանց իրավունքների խախտումի վերաբերյալ վկայությունը պետք է հավաքագրվի, եւ մարդկանց սեփականության իրավունքից, կյանքի իրավունքից, խոշտանգումների, զինծառայողները, որոնք խաղաղ պայմաններում են զինված ուժերը մարացել, հետընտրական ժամանակաթասկում քաղաքական հետապնդման զոհերը, չէ՞, վերջնաշու, ոչ միայն մարտի 1-ի մասին, ազոհերի մասին, որ հատվածային եղավ, այլ պետք է տրվեր, ստեղծվեր փաստահավաք հանձնաժողով, ճշմարության հանձնաժողով, որտեղ մարտիկ ինձ վկայությունը տային, եւ դրա հիման վրա նաեւ ցույց տրվեր այդ կառավարման բանը, այս բաներն են, որոնք չարվեցին, հասկանու՞մ եք, այսինքն եւ հիմա երբ որ դու այդ ամեն ինչը չես անում շատ կարճ ժամանակահատվածում, տարիներով շարունակ կոռուպցիոն շահերի տրամաբանության ձևավորված ինստիտուտների վրա անվտանգությունը չես կարող ունենալ, ամբողջ խնդիրը սրա մեջ է, այսինքն ես չեմ ասում, որտեղ բոլորը պետական մարմիններին կոռումպացված են, դրա մասին չխոսքը, իրենք աշխատել են կոռումպացված համակարգի շահերի տրամաբանությունը կամ շահերը սպասարկելու տեսակետից, որն է առաջադրանքը, չէ, բայց ո՞նց կարաս ասենք, թե վստահ ես այդ մարմիններին, ասենք դինին դատային, որ քաղաքական հետապնդման որոշումա կայացել, ո՞նց կարաս վստահ ես ընդհանրեն ոստիկանությանը, որտեղ քաղաքացին նկատմամբ բռնությունները կիրառած ոստիկաններ են մնում, դուք պատկերացնում եք, ինչ որ մի հատ հարցով գնում են ոստիկանության, եւ այնտեղ աշխատում այն աշխատողը,
որը միջև 2018 թվականը ուղղակի ապօրինաբար ներխուժել է բնակարանը կամ շորթել է կամ չգիտեմ բռնություն է ենթարկել, չէ՞։ Սրանք հարցեր կան քաղաքական նույնիսկ մշակույթի համար էական, որ ժողովրդավարության միայն պայմաններում կարող լինի ժողովրդական ազատությունների պետական ինստիտուտների բարեվարք լինելու, հա։ Մենք ասում ենք ոչ թե կադրային ճարտ, մենք ասում ենք բարեվարքություն վեթինգ այս չափանիշներով հստակ ազատում, որտեղ կա եվրոպական դատանի վճիռներ։ Լավ, ի վերջո արմավիր քաղաքում բոլորը ճանաչում են, թե ով ավարել կավարել ինչ արել։ Այդ վկայությունը կարելի է չի հավաքել։ Մենք չենք ասում բոլորին դատու դատաստանի, բայց այդ մարդիկ այլևս պետք է ազատվեն այդ համակարգից։ Խնդրեմ, գնացիք բիզնեսով զբաղեք եւ այլն, բայց պետական կառավարման հետ պետք է առնչություն չունենալ։ Բայց միաժամանակ ցույց տրվեր, թե ինչպեսին ա եղել ամբողջ էությունը դա, որտեղ ոչ բոլորն են համարձակվել, չէ՞, դրա մասին խոսել։ Շատ մարդիկ իրենց որպես դժվարներ իրավունքներից մնացել են չլսված։ Պետք է պահանջենք, որպեսզի իշխանությունը գործի, մեկ։ Եվ բարձր մասում դա ես չեմ էլ թաքցրել միշտ, որոնք են մեր համար նպաստավոր գործունեությունները, այն միջազգային կառույցները, որտեղ մենք հայտնվել ենք, նկատի ունեմ ԱՊՀ, ՀԱԿ, ԵԱՏՄ, հատկապես, հա, իրենք ամենևին չեն կարող նպաստավոր լինել ու չեն էլ նպաստել ու չեն ստեղծված, որպեսզի նրանք նպաստեն մեր Հայաստանում, ուրեմն են ժողովրդավարության զարգացման վրա, ավելին նույնիսկ անվտանգության տեսակետից են վտանգավոր։ Չկա, հիմա դուք ոնց կարաք ունենաք մի բան զարգացման երաշխիք մի պետության, հանձինս մի պետության հետ հարաբերության, որը ուղղակի օրոցերեկով պատերազմ սկսել մի ամբողջ ժողովրդի դեմ եւ ուղղակի ոչնչացնում է, սիստեմատիկ ոչնչացնում է այդ պետությունը։ Մենք պետք է այդ համագործակցությունը ընդլայն, դուս գալ այդ փակուղից, դա փակուղային կառույցներ են։ Կարող եք ասել անվտանգությունը մեկ ընդմիշտ չի տրվում, դու անվտանգության պետք է բաները կառուցես զուգահեռ աշխատելով ուրեմն այն պետությունների հետ, որոնք անվտանգության իրական երաշխիքները ցույց են տվել պատմության։ Մենք այսօր քաղաքական մշակույթի տարբեր բաներից ենք խոսում, որտեղ արժեքային հիմքը շատ կարևոր է, թե ինչ արժեքային հիմքի վրա է պետության կառավարումը դրված։ Բոլոր տեղերին են խախտում մարդու իրավունքները եւ բոլոր տեղերում կան հարկային օինակի համար հարկերի թաքցնելու միտումը, հա, ամեն տեղում։ Հաջողակ են պետությունները, որոնք ունեն մեխանիզմներ խախտված իրավունքները վերականգնելու, կոռուպցիոն ռիսկերը բացահայտելու։ Այսինքն, եթե չես կարողանում խախտումը կանխես կամ նման մշակույթ մտածելակերպ ու գործելակերպ նման պաշտոնատար անձինք չունես, դա գալիս է փոխարեն, դրան զուգահեռ պետք է ունենաս այնպիսի համակարգեր, որ խախտված իրավունքը վերականգնելու արդյունքը, այսինքն ով է դա, դատարանը։ Հիմա ես վստահ չեմ, որ ես գնամ դատարան, իմ խախտված իրավունքը կվերականգնեն, չէ՞, այդ վստահությունը չկա, բայց իրանք գիտեն, որ իրանք դատարանը կարող է ասել արդարության, կամ եթե բողոքում ես վերադասության, ապա անպայման դաշնություն կունենա, կամ եթե թերթում գրվում է կամ բան, հաշվետու է, եւ ինքը գիտեք, չէ՞, եթե կոռուպցիոն ինչ-որ բանի սկանդալի հետ կապված հարց եղնի այդ նման երկրներում, հրապարակում եւ այլն, դա կարող է իր քաղաքական մահը հանդիսանալ քաղաքական գործչի։ Լոնդոնի ոստիկանապետը հրաժարակ է տալիս միայն այն բանի համար, որ իր ենթական ապօրինաբար գաղտնալսել է որոշ մարդկանց, ինքը չէ լսել։ Պատկերացրու՞մ չէ Հայաստան մասին, թե հիմա այդ ձևի բանը ասում, որ ես տեղը չեմ եղել, բայց եթե որ դու տեղը չես եղել, դա նշանակում է հենց դու տեղում չես։ Կարողացել ենք այդ ձևի կառավարում ստեղծել, ոչ, չենք ստեղծել, չենք ասել, բայց հնարավորություն ունենք ստեղծելու։ Այստեղ հնարավորությունների մասին է խոսքը։ Հիմա հնարավորությունները որոշակի սահմանափակումներ են, օրինակ զանգվածային լրատվական միջոցների կամ խոսքի ազատության հետ կապված այդ ծանր վիրավորանքի կամպաներին լուրջ մտահոգող է։ Հիմա պետք է փոխեն։ Ուրեմն ինչի՞ մայս դու ծանր վիրավորանքի իրենքի համար քրեական պատասխանատվություն նախատեսում, դու նախատեսի դրամական, ասենք թե, հա, քաղաքացիական բանով, կամ լրագրողների հավատարմագրման հետ կապված հարցեր կան, որոնք ես մտածում եմ, բայց ժողովուրդ չեմ կարող համատեմ ես ամեն ինչով հանդես նախորդի հետ, չեմ կարող ոչ մի բան, այնպես բան չկա, բայց այս հնարավորությունները
Էլի մեզ այնց է կախված, թույլ կտանք որպեսզի ավելի սահմանափակվի, թե իրենք պետք է ընդլայնվի։ Դու չես կարող բանը բռնապետությամբ որևէ անվտանգություն ապահովես, դա աբսուրդ է, չի եղել էդպիսի ոչ մի բան։ Որևէ բռնապետություն երբևէ չի եղել անվտանգության երաշխավորում, դա կարող է եղել անվտանգության թիվ մեկ մարտահրավերը։ Թվացյալ այն շումի պահի, ա դե ուժեղ ենք բանման սենց, չէ, ինքը շատ ի վերջո վախճանվելա ու փորձանար արել նաև այդ ժողովրդի համար։